Բոլոր երկրներում նմանատիպ օրենսդրական կարգավորումներ կան եւ Երևան քաղաքում նույնպես այդ օրենսդրական կարգավորումները լինելու են եւ ուղղակի այն մարդիկ, ովքեր որ չարամտորեն խուսափում են եւ հատուկ ուզում եմ շեշտել, չարամտորեն խուսափում են տրանսպորտի վճարումից, այո, տուգանվելու են։ Ինչպես եք մեխանիզմը պատկերացնում, պարոն քաղաքապետ։ Տեսեք, մեր բոլոր մեխանիզմները, որոնք որ Երևանի քաղաքապետարանը գործարկում է, իրենք հիմնված են տեխնոլոգիաների վրա եւ ձեր ասած տրամաբանությունը նույնպես տեխնոլոգիական լուծումներ են։ Եթե մեծաքանակ ավտոբուսում հսկայական թվով անձինք են, ինչպես է ստուգելու վճարեց, չվճարվեց մեխանիզմը։ Ես նորից ուզում եմ հատուկ շեշտել, խոսքը գնում է չարամտորեն չվճարողների մասին եւ իրենք շատ լավ գիտեն իրենք ինչ են անում եւ իրենք շուտով կիմանան, որ իրենք նաեւ տուգանվելու են։